Բարև ձեզ, դուք դիտում եք հորիզոնը։ Գիշերը Զվարթնոց օդանավականում դիմավորել են Տոկիո Օլիմպիական խաղերից վերադարձած մեր մարզիկներին։ Հիշեցնենք, որ Հայաստանի հավաքականը նվաճել է 4 մեդալ, 2 արծաթե եւ 2 բրոնզե։ Անցած գիշեր վերադարձածների խմբում մեդալակիրներից միայն Արթուր Ալեքսանյանն է եղել, տղաներին դիմավորել են ծափահարություններով, դափնե պսակներով։ Օլիմպիական այս խաղերում արծաթե մեդալ նվաճած Արթուր Ալեքսանյանը անդրադարձել է եզրափակչում ռուս մարզիկ Մուսայևլոևին պարտվելու պատճառներին եւ դրանից հետո արած իր հայտարարություններին։ Պատկերացնում եք 200-300-205 պետություն են մասնակցել։ Մենք, եթե չեմ սխալվում, թիմային պայքարում 67-րդն ենք։ Այս ծանր պայմաններում մենք նորից հասել ենք հաջողության։ 4 մեդալ Հայաստանի համար, դա կրկնեցինք քանակը Ռիոյի մեդալների քանակը, սակայն գույները տարբեր էին եւ ոսկի գույնը մենք կորցրեցինք։ Ամեն ինչ նորմալ էր, մարզումները շատ լավ էին մակերպված։ Մասնակցությունից մի հարկի գոչ եմ, ինչ վատ եմ մասնակցել, բայց սա մեծ փորձ էր հետագա մրցաշարին ավելի լավ մասնակցելու համար։ Ճիշտն ասած, արծաթե հետևից չէի գնացել, ոսկու հետևից էի գնացել, բայց տեսակ էլ ինչպես ստացվավ։ Տոկիոյի մրցակարգում երևի բոլորը տեսան ինչ տեղի ունեցավ, երևիցավ այն, որ ևս մեկ անգամ մենք համոզվեցինք, որ Նշամարդի միջազգային ֆեդերացիան կողմից բացված ֆեդերացիա է, մեդալները չեն նվաճում, մեդալները բաժանում են։ Այս երկիրը մեդալ չունի, մեդալ տանք են, երկիրը ոսկի չունի, ոսկի տանք։ Մեդալ չեն նվաճում, մեդալները բաժանում են։ Չորեքտա դրության ժամանակ կարող եմ ասել, որ ես ոչ մի կանոններից դուրս բան չեմ արել, ու Նշամարդը 3 մրցավարներով են տադում, ու սկզբից 3 մրցավարները ցույց տվեցին, որ ամեն ինչ նորմալ է, կանգնած դրությունից պետք է սկսենք։ Եթե ինչ-որ բան առած լինեին, մեկը չտեսավ, լավ, մյուսները տեսնեին, ոնց եղավ, որ 3-ն չտեսան, 3-ն ցույց տվեցին, որ նորմալ է, կենտրոնից մի շարունակեն, Ռուսաստանի մարիչները փողոքեցին, ու չգիտեսին որտեղից 2 միավոր նկատողություն, ու միջև հիմա է, ասել եմ ինչ եմ արել, որ 2 միավոր են տվել, ոչ մեկ չի պատասխանել։ Չեմնա, իրոք ինձ հարցում են ինչ եմ արել, տվել չեմ կարող պատասխանել։ Ես ասեմ, որ այդ իմ ասածը թող չքաղաքականացնեն, նախ առաջինը։ Երկրորդն ես ասեմ, որ հիմա Հռոմեական Նշանավարտում, այո, կան մարզիկներ Ռուսաստանից, որոնց միշտ մրցումներին մրցավարները օգնում են։ Այ դա եմ ես ուզեցի ասել, թող ոչ մեկ իրան անասկսողի տեղ չտնել, դրա մեջ ուրիշ բան ման չկա։ Ռուս մարզիկը չգիտեմ ինչ է, ասում ինչ հատ չէ, դաշտեն ռուս մարզիկը, թող ռուս մարզիկը մի հատ նայի այդ միավորները, որոնք որ իրան նվիրել են, ինչ եմ արել, որ ես նվիրել եմ։ Ինձ մի քիչ ժամանակ է պետք, հոգեբանական շատ վատ վիճակ է մոտս, այդ վիճակից դուրս կամ, որ կորոշեմ, ու ասեմ շատ դժգոհ եմ այս օլիմպիական խաղերից, շատ դժգոհ եմ այս օլիմպիական խաղերից, երևի դուք բոլորդ է տեսակ ինչ կատարվեց, ոնց որ մրցանակա պաշխություն լիներ, ու մինչ մեդալ պետք էր լինում, նվիրում էին, ու մեր քերդինքի, մեր տանջանքի հաշվին։ Ինձ համար սա կարելի ասել փորձեր, բայց ես արդեն շատ մրցաշարեր եմ մասնակցել, փորձառու էի ու կարող էի լավ մասնակցել, շատ մրցավարական կոբի սխալի պատճառով մնացի առանց մեդալ։ Օլիմպիական խաղերում Նշանավարտի մրցումները կազմակերպում է միջազգային Նշանավարտի ֆեդերացիան, եւ իրենց
կազմակերպվածությունը ցույց տվեցին այստեղ, որ ինչքան հնարավոր էր փորձեցին այն երկիրները, որոնք չունեին մեդալներ, արդեն զրկվել էին հնարավորությունից, վերջի օրն է, նախավերջի օրն է, հնարավորություն տան, ինչ ասես արեցին, որպեսի մեդալներով տուն կնան այդ երկրները։ Չգիտեմ, օլիմպիական խաղերը իմ կարծիքով նպատակը դա չէ, որ երկրները անպայման ունենան։ Նպատակը բոլորի մասնակցությունն է, իսկ ուժերի համար հաղթելն է։ Այստեղ իմ կարծիքով ուժերը չորոշվող։ Երեք Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 298 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 4.7%-ը, նկատենք, որ տոկոսը շարունակում է աճել։ Գրանցվել է երեք նաև 5 մահվան դեպք, ներկայումս փաստացի հիվանդ համարվում է 5115 մարդ։ Տոկիոյի օլիմպիական խաղերի մասնակիցների շրջանում գրանցվել է կորոնավիրուսային վարակի 22 նոր դեպք, վարակվածների թվում մարզիկներ սակայն չկան։ Օլիմպիական խաղերում COVID-19-ով վարակվածների ընդհանուր թիվը ասել է 409-ի։ Ճապոնիայում COVID-19-ով վարակվածների ընդհանուր թիվը գերազանցել է 1 միլիոնը։ Հիվանդությունից մահացել է ավելի քան 15,000 մարդ, իսկ աշխարհում COVID-19-ի ավելի քան 16 միլիոն ակտիվ վարակակիր կա հիմա, մինչև օրս հարցանագրվել է կորոնավիրուսի 202 միլիոն դեպք, մահվան դեպքերը գերազանցել են 4.290.000-ը։ Հունաստանում գրեթե մեկ շաբաթ շարունակվում են հանտարային հրդեհները, գրանցվել են մահվան առաջին դեպքերը, զոհվել է 2 մարդ, եւս 20-ը վնասվածքներ են ստացել։ 6 շրջաններում հայտարարվել է պատրաստվածության բարձր մակարդակ։ Հունաստանի վարչապետը հայտարարել է, որ շոկի պատճառով երկիրը վերածվել է իսկական վառոդով լի տակառի։ Ամբողջ երկրով մեկ հրշեջները պայքարում են կրակի 154 օջախի դեպ։ Հանտարային հրդեհները շարունակվում են նաև Թուրքիայում։ Իշխանությունները հայտարարել են, որ կրակի 208 օջախներից, որոնք բռնկվել են 44 նահանգներում, 196-ը տեղայնացվել են։ Հրդեհային գոտիներից 9-ը գտնվում են առողջարանային Անտալիայի Մուղլա նահանգներում։ Թուրքիայում հրկիզումների կասկածանքով 6 մարդ ձերբակալվել է։ Պետեկամուտների կոմիտեի լրատվական ծառայությունը տեղեկացնում է, որ միջազգային փոստային առաքանումից հայտնաբերվել է 24 գրամ ընդհանուր քաշով մետամֆետամին տեսակի թմրամիջոց։ Մաքսանանգության դեմ պայքարի վարչություն բերման է ենթարկվել առաքինին ստացող Միացյալ Նահանգների քաղաքացին։ Դեմ պայքարի վարչությունը շարունակում է անզիջում պայքարը թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Օրերս մաքսանանգության դեմ պայքարի վարչության եւ արևմտյան մաքսատուն վարչության աշխատակիցները համատեղ հայտնաբերել են Հայփոստ ընկերության փոստի փոխանակման կենտրոնում իրականացրած մաքսայինս ուղղության արդյունքում Միացյալ Նահանգներից Հայաստանի Հանրապետություն ներմուծված միջազգային փոստային առաքանումից մոտ 24 գրամ ընդհանուր քաշով մետամֆետամին տեսակի թմրամիջոցի նմանվող սպիտակ բյուրեղանման զանգված, որը թաքցված է եղել հիշալ առաքանու մեջ գտնվող սպորտային բաճկոնի գրպանում։ Նշված դեպքում մաքսանանգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից ձեռնարկվել են մի շարք անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Մասնավորապես վերահսկելի մատակարարում եւ գնում օպերատիվ հետախուզական միջոցառման արդյունքում Երևանի Հայփոստ ընկերության սպասարկման կենտրոններից մեկում մետամֆետամին տեսակի թմրամիջոցի պարունակության առաքանի ստանալուց հետո մաքսանանգության դեմ պայքարի վարչություն վերման է ենթարկվել առաքանի ստացող Միացյալ Նահանգների քաղաքացի ԿԳ-ն։ Վերջինս պետք քնչական վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածների հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում ձերբակալվել է։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Շիրակի մարզային նշանակության մի շարք ճանապարհներին հիմնանորոգման աշխատանքներ են ընթանում։ Հիմնանորոգման արդյունքում Գյումրիից Ամասիաև, Ամասիաևից Աշոտ 10 կիլոմետր ճանապարհը կդառնա բարեկարգ։ Ամասիայի ձոր կոչվող տեղամասի ներքևում գետն է ու ձորը, վերևում ժայռերը, որոնց միջից ջուր է հոսում։ Տարածքի անասնագոմերի կոյուղաջրերը եւս ժայռաքարերի միջով են հոսում, որոնք թուլացնելով քարաթափումների պատճառ են դարձել։ Անձրևներին, ձուն, ծնաբուկ եւ այլ դրա հետ մեկտեղ փլուզում են էլի քարապներ են, բնականաբար փլուզման են ենթարկվում։ Ժայռային հատվածը ճանապարհը նեղացում է,
որը չի համապատասխան կարող է եւ փլոզում մեղնի, հետագայում դրա համար ամրացնում են։ Մինչ բուն ճանապարհաշինություն սկսելը ճանապարհի այն հատվածներում, որտեղ քարաթափման վտանգ կա, ամրացման աշխատանքներ են կատարում, իսկ տեխնոլոգիան գաբիոններն են։ Այս տեխնոլոգիան օգտագործվում է ավելի քան 100 տարի ճանապարհի բարձրադիր կետերի, հողերի լանջերի, ինժեներական կառույցների, գետապների, լճակների ամրապնդման և պաշտպանության համար։ Մետաղական ցանցեր են գործում, դրանք լցնում խճաքարերով ու տեղադրում ճանապարհի ծածկույթի տակ։ Գաբիոնները տեղամասին հարթություն և ամրություն են տալիս։ Ես հավավության համար տրել է դես ամրացնում են հետագայում փլուզումներից խուսափելու համար, անձրևաճերերից, հեղեղներից։ Ճանապարհի նեղացում կա, որոնոր տված է տրակացում ժայռերի, որ ճանապարհի լենքը պաշտպանվի։ Պայթեցումները ևս մեկ ու լրացուցիչ աշխատանք է, որ կատարվելու է ճանապարհաշինությունը սկսելուց առաջ։ Նույն այս հատվածում քարաթափումների պատճառով ճանապարհը նեղացել է։ Ամասիան Աշոցքին կապող ամենակարճ ճանապարհն է։ Ամասիայի ցողամարկ հիմնանորոգվելու է 7 կիլոմետր 940 մետր հատված։ Գումրից Ամասիա այս կողմով ավելի շատ են երթևեկում, քաստեն ունենք կապս Ամասիա հատվածից։ Այս կողմը ավելի նախ առաջին ծմերն ասեմ, ավելի բարենպաստ է տվյալ պահին այս հատվածը, կաստե այն մյուս հատվածը։ Հիմնական երթևեկությունը Աշոցկից, Գյումրից, Ամասիայի կաված մոտ 70% երթևեկությունը կատարվում է այս հատվածով։ Մոտ 2 կիլոմետր էլ Գյումրի կապս Ամասիա ճանապարհի Արեգնադեմ Ամասիա հատվածն է վերանորոգվելու։ 2 տարի առաջ կապսից մինչև Ջրաձոր 6 կիլոմետր հիմնանորոգվեց, իսկ շարունակությունը Արեգնադեմ Ամասիան ծրագրից դուրս էր մնացել։ Ընդհանուր հաշվարկով մոտ 10 կիլոմետր ճանապարհ է նորոգվում։ Նախատեսված է մոտ 9 կիլոմետր 400 մետր սառը մշակման պրոցեսով 20 սանտիմետր, դրանից հետո նախատեսվել է խոշորը հատիկ ասֆալտ 6 սանտիմետր և վերին շերտը մանրահատիկ 4 սանտիմետր։ Այս ճանապարհահատվածին ջրահեռացման համակարգի կառուցումը անհրաժեշտություն է, այլապես ժայռից հոսող ջրերը նոր ասֆալտաշերտը կքայքայեն, այժմ ընդամենը հող է հունով առուներ են։ Նախատեսված է առուներ բետոնե սալիկներով, որով դիկնա միանա խողովակներին, որ այսպիսի նորից փլուզումներ չլինի։ Հիմնանորոգման արդյունքում երկու ուղություններով Գյումրիից Ամասիա և Ամասիայից Աշոցք երթևեկության տևողությունը կկրճատվի։ Առայժմ հստակեցում չկա ժամկետների հարցում։ Բուն ճանապարհաշինությունը դեռ չի մեկնարկել, իսկ Ամասիայում և Աշոցքում եղանակային պայմանները աշնան կեսից արդեն թույլ չեն տալիս աշխատել։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 15-ին է։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.